Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից Կառավարության վերջին նիստում եւ հանրային տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը խաղաղության հերանեկարների մասին տարբեր հայտարարություններ արեց։ Դուք ինչ ուղերձներ տեսաք նրա այդ հայտարարություններում։ Ախ շեշտադրումները շատ տարբեր էին։ Կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանի խոսքը կարելի է կոչել իրենց երազած կամ ենթադրած խաղաղության պայմանագրի մահախոսականն է։ Որովհետև այն հիմնավորումները, հաստատումները, որ կատարեց Նիկոլ Փաշինյանը, 2 տարի շարունակ դրա մասին ընդդիմությունը բարձրաձայնում էր, որն արժանանում էր իշխանությունների մերժմանը, քննադատությանը, մեղադրանքին, թե այդ հաստատումներով նոր պատերազմ է Հայաստանի գլխին բերվում, ինչ վերաբերում է հարցազրույցին, անկեղծ շատ դժվար էր համբերատարը լսել 2 ժամից ավել հարցազրույցը, որովհետև ցանկացած հայ մարդու համար դժվար է 2 ժամ շարունակ լսել ադրբեջանական թեզերը։ Այն թեզերը, որ 20 տարի Ադրբեջանը, 25 տարի ադրբեջանական թեզերը, Ադրբեջանը այդ թեզերը շրջանառել է, որպեսզի հիմնավորի, որ Արցախը չի կարող լինել անկախ, Արցախի ժողովուրդը ինքնորոշման իրավունք չունի։ Բանակցություններում Արցախի հետագա կարգավիճակի հարցի շուրջ չպետք է քննարկումներ լինեն, այդ բոլոր թեզերը հատիկ հայերեն լեզվով պարզապես Նիկոլ Փաշինյանը վերաշարադրեց ուղղելով Հայաստանի ժողովրդին։ Պաթոլոգիկ սուտասան, անգրագետ եւ ուղղակի Ադրբեջանի ոչ պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետության։ Այս 3 ձևակերպումները կարող եմ տալ Նիկոլ Փաշինյանի ասածների, որտեղ նույն այդ ջերմեռանդությամբ հիմնավորել, որ Արցախը ինքնորոշման իրավունք չունի, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը պետք է հարգել, ուղղակի չէր կարող որևէ նորմալ մարդ արտաբերել։ Եվ պետք է նաեւ նկատի ունենալ, որ Վերջին 1 տարին իշխանության կողմից դրվեց շրջանառության մեջ այդ Ալմատայի հռչակագիր ասածը, որպեսզի հիմնավորեն, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ենթադրում է նաև Արցախը Ադրբեջանի կազմում լինել, ուղղակի վեր է բոլոր տրամաբանական նորմերին։ Այնքան անգրագետ, որ նույնիսկ երևի տեղյակ չեն Այն Ալմատայի հռչակագիրը, որ չի վավերացել խորհրդարանում, այլ գից արձանագրությունը, որի մեջ Հայաստանի խորհրդարանի 92 թվականին վերապահումով է միացել, շեշտելով ազգերի ինքնորոշման իրավունքի հարցը, տեղյակ չի, որ ինչ գործընթացով է Արցախի անկախությունը հռչակվել դեկտեմբերի 91 թվականի դեկտեմբերի 10-ի համաժողովրդական հանրաքվեով, ինչպես է հռչակվել Արցախի հանրապետությունը 91 թվականի սեպտեմբերի 2-ին, որի մասին վկայում է նաև այն փաստը, որ մի 2-3 տարի առաջ Նիկոլ Փաշինյան սեպտեմբերի 12-ին Facebook-յան ստատուսով խոսելով սեպտեմբերի 2-ի մասին գրել էր, թե Արցախը Այդ օրը դուրս է եկել խորհրդային միության կազմից, որ տոտալ անգրագիտությունը։ Օրերս մեր գործընկերներից մեկն էր, 3, ասում էր՝ լավ, գոնե օրերս Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների կողմից կազմակերպած հանրային մեծ քննարկում տեղ ունեցավ, որտեղ միջազգային իրավունքի մասնագետներ, նախկին դիվանագետներ շատ հանգամանալից ամբողջ բանակցային process-ը բացատրում էին, հիմնավորում էին Արցախի ինքնորոշման իրավունքի հարցը, հիմնավորում էին տարածքային ամբողջականությունը, որ կապ չունի դրա հետ, առնվազն այդ թեզերը, որ լսել, գոնե ադրբեջանական իր ամբողջ շեշտադրումները չեր անում։ Կառավարության վերջին նիստում Փաշինյանը խաղաղությանը զուգահեռ խոսելով նաև հայտարարեց, որ Ադրբեջանը ցանկանում է ցեղասպանել Արցախահայությանը։ Ինչ եք կարծում, ինչն է դրդել նրան նման հայտարարություն անելու։ Առաջին անգամ որ չի արել այդ հայտարարությունը, պատերազմի ժամանակ էլ է արել այդ հայտարարությունը, հետո որտեղից մեջտեղ գցեց խաղաղության դարաշրջանը, քարոզարշավը փորձեց կառուցել դրա հիման վրա եւ Հայաստանին չբերելով խաղաղություն, այլ ուղղակի նաև հիմք ստեղծելով Հայաստանի ինքնիշխան տարածքների ադրբեջանական օկուպացիայի համար անգործության մատնելով երկրի ամբողջ պետական համակարգը զինված ուժերը անցնող 2 տարիներին İverçe պետք է նկատունել, պատերազմի օրերը խոսում էր Թուրքիան ցանկանում է ցեղասպանություն իրականացնել, հետո որտեղից Թուրքիայից ստանում են դրական մեսիջներ, դեռ ավելին, որտեղից Էրդողանն է արդեն դրական լույսերով ներկայացնում Նիկոլ Փաշինյանի մոտ, թերևս այս հարցազրույցին նաև առանձնահատկություններից մեկը հենց դա էր Էրդողանին հատուկ սիրաշահելը Փաշինյանի կողմից։ Փաշինյանը վերահաստատեց, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների եւ որ Ստեփանակերտն ու Բաքուն պետք է ուղիղ բանակցեն իրար հետ։ Ինչ է կարծում պարոն Մանուկյան, հնարավոր է նման բանակցություններ պատկերացնել եւ ինչպես դա կարող է։ Մարդը ամբողջ բանակցային process-ը ավիրելուց, պատերազմի առաջ կանգնեցնելուց, օկուպացիայից, այս ամենից հետո փորձում է իր բոլոր մեղքերը Skogel, anaskanalist, Ստեփանակերտը եւ Բաքուն պետք է բանակցեն ձևաչափով, ձևակերպումով. Դրա համար էլ անգամ այդ պարագայում էլի կեղծելով պատմական իրողությունները, կեղծելով դիվանագիտական ամբողջ գործընթացը, էլի պնդելով, որ 98 թվականից հետո Արցախի բանակցությունների դուրս մնացել, չխոսելով այն մասին, որ Մինսկի խմբի համանախագահ երկրների համանախագահողները տարածաշրջանային բոլոր այցերի ժամանակ պարտադիր այցելել են Արցախի հանրապետություն, որը վերացավ այդ գործիքակազմը, այդ գործելաձևը 2018 թվականին Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո բանակցային process-ում իրարամերժ հայտարարություններ անելուց հետո մեկ հրաժարվելով բանակցություններում կողմ հանդես գալուց, մեկ սպառնալից հայտարարություններ, ամեն քայլափոխի իրար հակասող գործողություններով։ Հիմա բայց ստեղծված իրավիճակում նման բանակցությունների ձևաչափ պատկերացնել հնարավոր է։ Կդժվարանամ ասել։ Այս իրողություններում երբ որ Արցախին փորձում են մենակ թողնել Ադրբեջանի դեմ, երբ որ հրաժարվում են հանդես գալ իբրև Արցախի անվտանգության երաշխավոր, իբրև Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի երաշխավոր, ձեռքերը լվալ այդ ամենից եւ միակ հիմնավորում բերել թե ամենաշատն է փոխտվել Արցախի կառավարությանը, ուղղակի շատ դժվար է Արցախին որպես կողմ հանդես գալ, հատկապես որ տարբեր ձևաչափի բանակցություններում Փաշինյանը ուղղակի խուսափում է Արցախի ինքնորոշման իրավունքից խոսել։ Ինչ վերաբերում է փոխտալուն էլ արտկային բարոյական, տրամաբանական բոլոր նորմերը անցած է։ Մարդը Պատճառը դարձել Արցախի 75% օկուպացիայի, ավերի, գաղթականության մեջ եւ հիմա ասում է թե ավելի շատ փող եմ տվել։ Երբեք ավելի շատ փող չտան, բայց դրա համար նաեւ չստեղծելով այս փոխբերական պատճառները։ Պարոն Մանուկյան, Փաշինյանը նաև անդրադարձավ խաղաղության պայմանագրի ռուսական ձևաչափի կնքմանը, նա ասաց, որ կողմը, սակայն Ռուսաստանի կողմից հստակ առաջարկներ պետք է հնչեն, միաժամանակ բանակցություններն ընթանում Բրյուսելյան եւ Վաշինգտոնյան տարբերակներով։ Դուք ինչ եք կարծում, իշխանությունը ինչ պետք է անի, ընտրի կոնկրետ որևէ ձևաչափ, թե փորձի բոլոր ձևաչափերով էլ աշխատել։ Իշխանությունը պետք է նախ փոխի գլխավոր բանակցողին, որը պետք է սուտասան չլինի։ Տարբեր երկրներում, տարբեր երկրների ճաշակներով հայտարարություններ չանի, որը չպետք է խուսանավի կրկնվում Արցախի ինքնորոշման իրավունքի պահանջատերը եւ հանձնառուն լինելուց եւ նույն Սոչիի հանդիպումից առաջ ամբողջ պատասխանատվության բեռը փորձի գցել ռուսական կողմի վրա, հայտարարելով լավ կլի Ռուսաստանը պնդի իր առաջարկներ, բայց այդ դեպքում Հայաստանն ինչ է ասում։ Պետք է ազնիվ խաղալ եւ այս առումով բանակցություններում կրկնում եմ պետք է հանդես գալ անկյունակարային մեկ հարցով Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը անսակարկելի է եւ Արցախի ժողովուրդը ունի այդ ինքնորոշման իրավունքը եւ դա պետք է իրարամերժ համաձայնություններ իրարամերժ հայտարարություններ ընդունելու պարագայում որովե արդյունք չի լինի ինչպես հիմա է։ Իշխանությունը նաև անդադար խոսում է, որ մինչև տարեվերջ պետք է խաղաղության պայմանագիր կնքվի։ Միաժամանակ Փաշինյանն էլ ասում է, որ դա չի կարող լինել առանց դելիմիտացիայի գործընթացի։ Ինչ եք կարծում, հնարավոր է, որ խաղաղության պայմանագրի ոչ շուտափույթ կնքումը հասնի նրան, որ Ադրբեջանը նորից ռազմական գործողությունների դիմի։ Պետք է ստեղծել նախադրյալներ, որ ցանկացած ռազմական գործողությունը իսպառ բացառեն։ Դա առաջին հերթին ներքին խնդիր է, անվտանգային խնդիր է, որի շուրջ ձեռքերը ծալած այս իշխանությունը 2 տարի գործեց, որն էլ հանգեցրեց ողբերգական հետևանքների։ Ինչ վերաբերում է շուտ ապույտ կնքելուն, Կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանի խաղաղության դարաշրջանի մահախոսականից հետո դժվար է պատկերացնել, թե ինչպես շուտապույտ պետք է լինի։ Կամ ստում էր կառավարության նիստում, կամ ստում է բանակցություններում ու նախորդ հայտարարություններում։ Եթե հանկարծ հերթական ռազմական ագրեսիան լինի, ինչ պետք է ձեռնարկի իշխանությունը։ Համանդրությամբ տրված պարտականությունները կատարի լիարժեք, որը նույն սեպտեմբերյան գործողությունների ժամանակ չկատարեց նույն ռազմական դրության հայտարարություն, մոբիլիզացիա եւ ոչ թե բանակը զինված ուժերը, կանոնավոր զինված ուժերը դարձնի ֆիդայական ջոկատների մի հավաքածու։